Ես օրինակ հիշում եմ Օվսեի մարգարեության 4-րդ գլխում է գրված, ովքեր Աստվածաշունչ ունեն, կարող են կարդալ Օվսեի 4-րդ գլխի 6-րդ խոսքը ու հասկանալ ինչքանով է դա մեր ազգի համար։ 6-րդ խոսքում ասում է՝ իմ ժողովուրդը, ասում է, կործանվում է գիտություն չունենալու պատճառով։ Ասում է՝ դուք մերժեցիք իմ գիտությունը։ Հիմա այդ որ Աստված մեզ տվել է էս, մենք էլ մերժել ենք։ Այսինքն տգիտությունը տանում է կործանման։ Կործանում Եվ Աստված անգամ իր ժողովրդի մասին, հրեա ժողովրդի մասին արտահայտվեց։ Այսինքն հնարավոր է ժողովուրդը լինի Աստծո ժողովուրդ, բայց տգետ։ Հա, ու կործանվի։ Դե ես բան եմ, Աստծո ժողովուրդ։ Դե մենք 301 թվականի բան դե վերջ էլի քրիստոնյա էլի չպիտի անենք, որ ինչի Աստվածաշունչն էլ կա, տունը դրած է, ասում ես կարդում ես, մա չէ, էդի պիտի մի քիչ հասունանամ նոր կարդամ։ Ինքը ասում է 60 տարեկանում։ Չգիտեմ երբ պիտի հասունանա, բայց երբ որ ասում է դուք անարգեցիք իմ գիտությունը, ես այդտեղ այնքան ցավ եմ ապրում, այդ տեղը միշտ մեջս տպավորվել է։ Այնտեղ նաև ասում է՝ ես ձեր վրայից վերցրեցի իմ քահանայությունը, իմ գլխավոր մտավախություններից մեկը օր օրի ավելի մարդիկ սկսել են նայել ու չտեսնել։ Դու տեսնում ես, որ ինքը տեսավ, որ այս սենց է, այս բաժակը դեղին է, ու ինքը շուռ է գալիս, ասում է՝ կարմիր չէր։